Ողջ են, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ Շփումն է եւ հիշեցնեմ, որ այսօր մեր եթերաշրջանի վերջին հաղորդումն է, սպահին, որովհետեւ արձակուրդային շրջան է, մենք էլ օգտվենք այդ հնարավորությունից, երկու շաբաթ չի լինի նոր եթեր, կարող են լինել կրկնություններ, խնդրեմ կարող եք նայել, զբաղվել, մինչև երկու շաբաթից վերադառնանք, առավել առույգացած վերջին շրջանում տեսնում եք, մենք էլ արդեն հասցնում ենք հոգնել ամառվա տապ եղանակին եւ առհասարակ կառավարությունն ու ազգային ժողովը նույնպես գտնվում են արձակուրդի մեջ, մեծ իրադարձություններ, որպես այդպիսի ներքաղաքական տեղի չեն ունենում, այն ինչ որ տեղի ա ունեցել արդեն պարզաբանել ենք մի քանի անգամ, բոլորիդ համար պարզա, հասկանալի ըմբռնել, այնպես որ ներողություն խնդրելով պիտի գնանք արձակուրդ, կվերադառնանք օգոստոսի 26-ին իրար բավականին կարոտած եւ նոր ուժով ու թափով արդեն կշարունակենք մեր աշխատանքները։ Իսկ այսօր առայժմ բնականոն ընթացքով փորձենք շարժվել, ուրեմն մի քանի դիտարկումներ կան, որոնք որ կուտակվել են, ես չգիտեմ կհասնենք 40 րոպեվա մեջ թե ոչ, երեք ես իմ YouTube-յան ալիքով եթեր եմ արել, իմ YouTube-յան ալիքի միջայլոց ես երկու շաբաթվա մեջ հնարավոր է ակտիվ լինի, որովհետև արձակուրդը ասած է այնպես էլ չի, որ շատ էլ Գալստանյանը ասում է 50 միլիոն դոլար փո են ծախսել, որ իրենց քննադատենք, հավատացեք մի կոպեկ չեմ ստացել այդտեղից, այնպես որ իմ արձակուրդը հասկացնելու եմ իմ առօրյական հոգսերը մի փոքր առաջ գցելու համար, որովհետև ընտանիք եւ այլն հասկանում եք, բայց երկրում ենք լինելու, երբեմն ահազանգերի հետևից էլ գնալու ենք, նկարահանումներ էլ կլինեն, եթերներ էլ կլինեն, շատ կրիտիկական պայերի հնարավոր է վերադառնանք արձակուրդից շատ արագ, մի խոսքով մատներս լինելու է զարկերակի վրա։ Հիմա ես կցանկանամ երեկվա մի փոքր թեմայի անդրադառնալ երեկվա իմ կանալից, որովհետև խոսքը վերաբերվում է Պեկին ու այստեղ կարծես խնդիրներ կան, առհասարակ ցանկացած համակարգի ներսում ես խնդրում եմ ժողովուրդ ջան, եկեք սկսենք սովորել չանձնավորել խնդիրները, այլ որ բաժնից, որ ներկայացուցիչը, որ սխալ պահվասկա դրսևորում, այդպես անդրադառնանք, մենք սովոր ենք, որ երկրի պատասխանատուն լինեն, լինում են մի հոգի կամ լինում են առանձին վերցրած դեմքերը, ոչ, այդպես չի, համակարգը վերջի վերջո պիտի սկսի գործել, նախարարությունները, վարչությունները պիտի սկսեն գործել ինքնուրույն, իրենց թիմով աշխատեն, ու այդ աշխատանքը պիտի արդյունավետ լինի, այդ աշխատանքը տեմպով պիտի արվի, ու մենք կարողանանք արագ ոտքի կանգնել որպես ինքնիշխան պետություն, եւ դա ներսում, երբ որ առողջ է լինում այդ ամեն ինչը, մեխանիզմը ճիշտ է աշխատում, հավատացեք, դա նաեւ օգնում է արտաքին դիվանագիտական հարաբերություններին, մեկը մյուսի հետ այնքան փող կապակցված է, որ ոչ ոք թող չմտածի, թե իր արած թերի աշխատանքը չի կարող ազդել ինչ որ այլ խնդիրների վրա, դա ընդամենը մի թերի առած աշխատանք է, ոչ, մենք էլի եմ կրկնում, մոնիթորինգի տակ ենք, մենք լուպայով մեզ դիտարկում են, տեսնում են, թե ինչպես ենք հարաբերվում միմյանց հետ, ինչպես ենք դիտարկում խնդիրները եւ ինչպես ենք բախշում մեր թե բողոքը, թե շնորհակալական խոսքը, այս ամեն ինչը ազդում է շատ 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 կարևոր բաների, եւ օրինակ, հա, ամենահասարակ օրինակը բերեմ, եթե մարդիկ կան, որ իրենց թվում է, թե մենք եթե օրինակ շուտ հապկից դուրս գանք ու ներգրավենք արևմտյան գործընկերության շրջանակներում, բայց կարող է դատարանում ունենալ խնդիր կամ պեկում կամ ցանկացած մի կառույցում, առողջապահության նախարարությունում, այն էլ այնպիսի խնդիր, որ շահարկվում է քաղաքացու իրավունքները, հավատացեք, դա այս պարագայում անհնարի նման մի բան է լինում կամ դանդաղեցնում է գործընթացը, այն որ համակարգային որոշակի դիմադրություն գոյություն ունի քաղաքականացված իմաստով, դա նույնպես շատ տեսանելի է ու շարունակում է մնալ, որովհետև այս պարագայում ղեկավար անձնակազմեր ու քաղաքացի հարաբերությունները դեռևս ամենապարզունակ փուլում չեն, երբ որ հնարավոր լինի քաղաքացին իր դժգոհությունը հասցնի ղեկավար մարմիններին,
Բայց այնուամենայնիվ ժողովրդավարական ինստիտուտները կարծես հաստատվում են Հայաստանում, սա էլ չենք կարող թերագնահատել, ահագին աշխատանք կա արված։ Հիմա գանք ՊԵԿ-ում առաջացած մի խնդրի, որից տեղյակ եմ, իհարկե շատ խնդիրներ կան, որ տեղյակ ենք, բայց այս մի հատը իսկապես աբսուրդի ժանրից է։ Տեսեք, մարդը ներմուծում է օկտան պլյուս նյութ։ Օկտան պլյուսը դա մի բան է, որ խառնում ես ու ստանում ես լավորակ բենզին։ Եկել կանգնել է այս օկտան պլյուսը, արհեստական խնդիրն է, նախ գալիս են նմուշ վերցնելու, նմուշը վերցնում են սխալ տարայով, պիտի լինի ապակե տարայով, վերցնում են պոլիեթիլենային տարայով, քիմիայա դա, արդեն լավ չի, բայց ոչինչ, նմուշը վերցնելուց վերցնում են վարորդի, ֆուրի վարորդի ներկայությամբ, ֆուրի վարորդը առհասարակ դաղստանցի, ուրիշ ազգի, մեքենայակ շումա բերելա, ֆիրմայի տնորինությունից ոչ մեկ ներկա չի լինում, տանում են պիտի 24 ժամվա մեջ պատասխանը գա գոստանդարտից, գոստանդարտը պատասխանելա, բայց այստեղ անընդհատ ձգձգում են, ասում են դե մենք չենք ստացել պատասխանը, մի խոսքով արդեն երկու ամիս է, այդ նյութն էլ ինքը իր մեջ ունի դետոնացիա եւ այլն ցնդելու 100%-անոց, 100%-ով ցնդելու բան ունի ինքը։ Մի խոսքով, այնտեղ դետալային շատ խնդիրներ կան, բայց մենք մի անգամ այս հարցը բարձրաձայնում ենք, ասում ենք, լավ, այսպես չի կարա լինի, էլի, հասկանում ենք, բենզին ներմուծողների սրտով կարողա չի, բայց մենք նաև արդեն սովոր ենք, որ օլիգարխիա չկա, ստվեր չկա եւ մոնոպոլիա չկա։ Հիմա այս համակարգը ինչի է այսպես վարվում, որովհետև փորձանմուշը վերցրել են, հա, վերջը գալիս է պատասխանները, 9 հարցադրում է լինում, 9-ից 8-ը դրական պատասխաններ են, մի հատը դետոնացիայի առկայության հետ կապված, ասում եմ, գիտեք ինչ, մենք չունենք նման բան, գործիք, որ ստուգենք դետոնացիան, ինչ հասկացանք։ Հայաստանի Հանրապետություն կարելի է ներմուծել օկտան պլյուս, բայց մենք չունենք գործիք, որ ստուգենք, այդպես ո՞նց է լինում, չունեք, առեք, ունեցեք, ու քաղաքացին այստեղ շվարած մնացել է, բերել է ապրանքը, կանգնել է, բայց պետությունը չունի այդ գործիքը, ու ասում չէ, գիտես, հլը որ տենց թող մնա, տեսնենք ինչ է լինում, դատարան դիմեք, եկեք թող դատարանը որոշի, դատարանը ինչ պիտի որոշի, գնացեք գործիք առեք, դուք մինչև այսօր չեք դիմել կառավարությանը, ձեր վերադասնացեք, գիտեք, մարդիկ օրենքով թույլատրելի է, որպեսի ԵԱՏՄ տիրույթից Հայաստան օկտան պլյուս գա, բայց մենք չունենք գործիք, որ դա ստուգենք, դիմել եք ձեր վերադասին ինչ ասել, գնումների բանով, ես հիշում եմ 23-ի վերջում 24-ի բյուջեն հաստատելուց բանը, պարոն Բադասյանը դիմեց ու բավականին մեծ գումար հատկացվեց ՊԵԿ-ին, այս գործիքից ոչ թե չունեք, սա հասկանալի է, որ սվաղում են, փորձում են սվաղել, փորձում են արհեստական խնդիրներ առաջացնել, որ ոչ ոք չբերի այդ նյութը։ Երկրորդ, լավ, ասենք չունես ստուգելու հարմարություն, օրենքի մեջ քո միջպետական այդ ԵԱՏՄ եւ այլն բաներում օրենքի մեջ նշված է, որ կարող է բերել, իմիջայլոց Վրաստանը, որը չի հանդիսանում ԵԱՏՄ անդամ, Վրաստանով կարող ես բերել օկտան պլյուսը, օրինակ 92-ը բենզինը չես կարող բերել Վրաստանով, արգելված է։ Հիմա եթե դու ասում ես, չէ, էսի օկտան պլյուս չի, 92-ը, դու դրանով հարցականի տակ ես դնում նաև հարևան Վրաստանի համապատասխան կառույցներին, որ ձեր մոտով կոնտրաբանդա է եկել, կամ եթե դու ասում ես 92-ը, ուրեմն էս բերողին արդեն պիտի ձերբակալ էր, ոչ թե ասես գնա դատարան դիմի, տենանք դետոնացիա կա թե չկա, այս անտրամաբանական շրջապտույտները, որը արհեստականորեն արվում է, որպեսզի քաղաքացիներին դնի վատ վիճակի մեջ, կամ նոր բիզնես սկսողներին դնի վատ վիճակ, կներեք, սա անընդունելի է, անընդունելի է ամենակրիտիկական մասով, ես ոնց հասկացա, ամսի 12-ին լինելու է հանդիպում, եվ ամսի 12-ին, այո, մենք մեր թիմով նույնպես փորձելու ենք այնտեղ գտնվենք, կամ գոնե ես այնտեղ եմ գտնվելու, տեսնեմ ես ինչ խնդիրներ արհեստական, ես հասկանում եմ, որ բենզին ներմուծողները ձեզ կարողա բարևել են մի հատ
են հին ձևերով ու դրա համար եք վեց կներեք, սա իմ պետությունն է։ Սա իմ պետությունն է ու այստեղ խաղեր չեմ կարող թույլ տալ, որպեսզի մեկը խաղեր տա։ Որովհետև այդ խաղեր ամեն sense, գիտեք, այդ բանի մուլտիպլիկացիոն էֆեկտը, այդ դոմինոյի էֆեկտը, այդ ամեն կառույցում խաղեր տալու արդյունքում բոլորս, ամեն մեկս կրում ենք մեղավորություն երրաբլուրի լինելու։ Մեր պետությանը ու պետության քաղաքացուն, բիզնեսին, էկոնոմիկային, տնտեսության այդպես ենք վերաբերվել։ Կներեք, ես չեմ կարող դա թույլ տալ, այլ եթե դուք կարող եք ձեզ թույլ տալ ու դեռևս կաշառքներ ստանալ կամ ձեզ թույլ տալ ու եթե կաշառք չստանալ գոնե ախմախություններով զբաղվել, հազար կներեք, այդպես չի անցնի։ Այնպես որ մի հատ վերանայեք, տեսեք ինչ եք անում, ինչ է, դուք պետության ներկայացուցիչն եք, ու եթե ինչ-որ բան չունեք, դա ձեր մեղավորությունն է, ձեր փնթի որոշակյորեն կներեք, սա անձնական վիրավորանք, խնդրում եմ չդիտարկել, ընդհանուր առմամբ համակարգի փնթի գործելակերպի արդյունքն է դա։ Մի անգամ էլ գուգարկում փոշու բան այդ քարհանքի կողքը պիտի ստուգեն, եկել են 37 թվի գործիքով, 1937 թվի գործիքով։ Թարմացրեք ձեր գործիքները, չափման միավորները աշխարհում վաղուց փոխվել են։ Լավ, կարող է կառավարիչը տվյալ հիմնարկի այդ դետալի մասին չհասկանա, բա դուք ինչի համար եք այնտեղ, որ ներկայացնեք, չէ, ինչ խնդիր ունեք, որպեսզի դա քննարկվի, որպեսզի դա բարձրաձայնվի, որպեսզի ներկայացվի կառավարության նիստին կամ փակ կամ բաց քննարկումներին, ներկայացվի ազգային ժողով, ֆինանս, մի խոսքով հազար բան կա, փորձեք աշխատել, ոչ թե քաղաքական պատկերացումներով, բետոն արմատուրով նստեք ձեր կաբինետներում ու ասեք, դե գիտեք ինչ, չի լինում, գնա դատարան։ Բա որ դատարանում գործը շահի, փողը օտանից եք բերելու տակ, ինձնից եք, չէ տալու, ես եմ, չէ տալու այդ փողը, քաղաքացին ես եմ, իմ մուրհակներից, իմ հարկերից ա, չէ գնալու այդ փողը, չհասկացանք, չեք կարող կառավարեք, չեք կարողանում շփվել, լեզու գտնել, ինձ եք կպնում, և ամեն մի քաղաքացի պետք է հասկանա, որ դա այո իրենն է, իրեն է պատկանում, այդպես չի կարելի, սա մի կողմ։ Ես վերջերս տեղեկացա, որ քանակեր զեյթուն ծնն, տեսեք, ես հիմա ֆոտո էլ կամ մոտս նկարածա, քանակեր զեյթուն ծննդատուն ՓԲ-ի մանկաբարձակ գինեկոլոգիական գործունեությունը կասեցված է համաձայն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի 4155 Ա հրամանի։ Դարձյալ, այստեղ խնդիր կա, տեսեք, ես վստահ եմ, եթե մի առողջապահության նախարարին հարցնենք, նա ասելու է, դե այդ տարածքում խնդիր չունենք, կա Վիգմարը, կա բանը, Սլավմեդը, մի հատ էլ կար այդ կողմի վրա, չեմ հիշում անունը, բայց սա պետականն էր, որը 1900, եթե չեմ սխալվում, 58 թվականից գործել է, այստեղ աշխատողներ են պրակտիկայի գնացել ու այստեղից թոշակի գնացել։ Հիմա որ հարցնում ես, հարցնես, կասեն, դե գիտեք, իրենքը արդիականացված չէր, ամեն ինչը հիմ, արդիականացրեք, առհասարակ ինձ մոտ սենց բան կա էլի, մի հատ տպավորություն ա, որ ինչը մենք հավան չենք լինում, ինչին հավան չենք լինում, որոշում ենք, որ քանդենք կամ արանքից դուրս անենք, դա շատ վատ ռազմավարություն ա, պիտի պետք ա ոչ թե թաքնվել խնդիրներից կամ խնդիրները թաքցնել, այլ պետք ա առերեսվել այդ խնդիրների հետ, լուծել դրանք, փորձել լուծել դրանք, փորձել, հետո եթե չի ստացվի, նոր ինչ-որ քննարկումների արդյունքում որոշում կայացնել, ինչի ասա փակվում, իմիջայլոց այս ծննդատունը կարող է շատ էլ լավ աշխատել, և ես հարցով, եթե ես որքան որ տեղյակ եմ, մինչև քաղաքապետ էլ խոսակցություն գնացել է,
Ես պիտի փորձեմ, հիմա երկու շաբաթ արձակուրդի մեջ եմ լինելու, փորձելու եմ անպայման հնարավորինս մանրամասները տեղեկանամ, որովհետև այնտեղ աշխատողներից մի քանիսի հետ ունեմ ծանոթ եմ ու ունեմ նորմալ հարաբերություններ։ Եվ իմիջայլոց ասեմ ավելին, երբ ես այդ ծանոթներից հետ զրուցում եմ, իրենք իհարկե որոշակի ագրեսիվ են, որովհետև իրենց հիմնարկությունն է փակվել։ Ես փորձում եմ դիտարկել հարցը ոչ միակողմանի, հակառակ կողմից նույնպես, օրինակ նախարարի տեսանկյունից նույնպես, ինչու կարող է փակած լինել։ Բայց գիտեք, ինչքան որ խորանում ենք, այնքան ավելի շատ հարցեր են առաջանում, փոխանակ հարցերի լուծում գտնենք, ավելի շատ հարցեր են առաջանում։ Չի կարելի։ Ես խոստանում եմ այս թեման ուսումնասիրելու եմ, վաղն է, մյուս օրն է, հա, իմ YouTube-յան եթերը, բանովի եթերը կապահովեմ, եթե չէ, արձակուրդից կվերադառնամ ու ամենայն մանրամասներով, ես անգամ անձանց միջի խոսակցություններն էլ շատ լավ տեղյակ եմ, միջանձնային մի քանի խոսակցություններ շատ լավ տեղյակ եմ, և կներեք, այստեղ ես մտահոգություն որոշակի օրերին ունեմ, չէ՞ որ պետական, մեզ մոտ մի հատ ցած կարծրատիպ կա ժողովուրդ, որ եթե մի բանը մասնավոր է, դա ավելի լավն է, քան պետականը, այդպես են էլի դարձրել, մեր մեջ ինչ-որ տենց բան են նստացրել, որ եթե եսի պետականն է, տենց բոլորին է ինքը սպասարկում, մի քիչ կարող է սպասարկումը վատելնի, բայց այս մասնավորը փող ես տալիս, իրանք լավ են նայում, ես այս մտածելակերպին դեմ եմ, որովհետև ինչը որ պետական է, պիտի լինի ավելի վստահելի ու ավելի լավ որակի, որպեսի մասնավորը ձգտի այդ օրինակին, ոչ թե դառնա ինչ-որ անկախ մի հատ բան իրա համար ինչ ուզի անի, պետականը պիտի լինի ամենաբարձր կետում, բայց արի ուտես պետականը փակվում ա, ինչի համար, որովհետև դե ում նշանակում ենք, չի՞ իսկ դուք ում եք նշանակում այնտեղ, մենք հարցրեք, հարցրեք, ձեզ ասենք, ով ում բարեկամն է, ով ինչ նպատակներ ունի, այնտեղ ով որ բոստանն է ուզում սեփականացնի, ով որ պատիտակ ինչ է ուզում կառուցի, հարցրեք, սա ասենք, կամ եթե չգիտեք իհարկե, էլի, բայց ինձ թվում է դուք էլ պիտի որ իմանաք, կարողա ձեզ են սխալ հուշում, կարողա կողքից բզբզացողներ կան, ու ցենց շատ գեղեցիկ կան, չէ՞ տենց մարդիկ, շատ գեղեցիկ նախադասություններ են ցենց կազմում ու խոսում, որ ուսմես ես ինչ բան մարդ, հետո նայում ես այդ գեղեցիկ նախադասության մեջ նյութ չկա, ասելիքը ինչ-որ չի հիմնավորվում, բաներ կա չի կպնում իրար, բայց մարդկանց ականջին հաճո է լսել այդպիսի բարդ համադասական գրագետ նախադասությունները չակերտավոր, հետո մենք էլ հավատացեք, ասենք օրինակ շատերն են ասում, ոնց է լինում քո հաղորդումը դիտողականությունը բարձրացնել, որովհետև մարդու հետ մարդու լեզվով ենք խոսում, մեր ես էլ կարող եմ այստեղ նստել, հավատացեք, այնպիսի ձևակերպումներով խոսել այսպես, փառք Աստծո, համ դերասանի կրթություն ունեմ, համ ռեժիսորի կրթություն ունեմ, համ հայ գրողների միության անդամ եմ, բանաստեղծ ստեղծագործող, պատկերացնում եք չէ, ինչպես կարող եմ խոսել, մենք ես ուզում եմ մարդավարի շփվենք, որովհետև ինձ համար գոյություն ունի խնդիր, ես շատ լավ գիտեմ, մեր հաղորդման առաջ դրված է այսպիսի պահանջ, շատ լավ գիտենք մեր հանրության հասարակության իրավիճակը պետական ընկալողունակության հետ կապված, իրավագիտակության հետ կապված, ու չենք ուզում շահարկենք դա, ու սենց մենք Երևանք դոմինանտը, ոչ, մեր խնդիրն է այդ մարդկանց նույնպես բացատրել, ու ես միշտ ասել եմ, եթե այսինչ գյուղի, այսինչ տոտան հասկացել է այսօրվա հաղորդման ժամանակ ես ինչ եմ ասում, ուրեմն բոլորը հասկացել են, ու դա դրված է, որովհետև այդ կինը գյուղում ապրող մեղավոր չի, որ իր կրթությունը իրենից գողացել են, որ իրեն երբեք չեն ասել իշխանությունը, քաղաքական իշխանությունը, որքանով է տարբերվում դատական իշխանությունից, ու դա պետք է ասել իր խոսույթով, մենք ընտրել ենք այս ճանապարհը, դրա համար էլ անոնց ազատ շփում է, շփվում ենք մենք, հարազատաբար փորձում ենք շփվել, երբեմն սխալվելով, սայթակելով, ունենալով սուբյեկտիվ կամ օբյեկտիվ կարծիքներ, իհարկե երբեմն մենք փորձել ենք նաև ինտերակտիվ կերպով էլ շփվել,
մի ժամանակ հարցերնել էին հնչում շատ բանով հենց եթերում եւ այլն, բայց այդտեղ մի քիչ աշխատակազմի խնդիր կար, մի քիչ չէր բարդություններ առաջացան տեխնիկական, դա հանեցինք, չգիտեմ առաջիկայում էլի կներդրվի դա թե ոչ։ Ամենպես որ թե Պեկին, թե առաջապահ, օրինակ, լավ, գնանք կարճ դաթարի ու շարունակենք, որովհետև կառավարությունը շատ լավ որոշումներ է լահանում, բայց արի ուտես, որ այդ որոշումը մնում է շատ լավ որոշում ու չի հասնում տեղ։ Չգիտեմ, խցանված են այդ խողովակները, ճահիճից մարդիկ կան, անցյալի աղբանոցից մարդիկ կան, ինչ կան, չգիտենք։ Երբ որ որոշումը ընդունվում է, նաև պետք է վերահսկողություն լինի, որքանով է դա գործում, աշխատում այդ մեխանիզմը։ Քանի հազարատ լավ ծրագրեր է արդեն կառավարությունը հաստատել, քաղաքացին դեռ իր կաշվի վրա ոչինչ չի զգում։ Կարճ դաթար մեր եթերում։ Վերադառնանք եւ մեր Facebook-յան ընկերներից Խաժակ Թանանյանը տեղադրել է Վիգեն Խաչատրյանի, Լուսաուկի Վիգեն Խաչատրյանի երբեմնի արած արտահայտությունը, ինչը աչքովս ընկավ ու սիրով ցանկանում կարդալ, որովհետև իսկապես այստեղ մեծ խնդիր ունենք։ Եթե ուզում ենք, որ մեր Հայաստանը, մեր հայրենիքը լինի արժանապատիվ, նախ մարդը պետք է լինի արժանապատիվ, որ հետո ձգտի իր նման արժանապատիվ լինի իր հայրենիքը։ Այո, մարդկային գործոնը շատ մեծ է, իհարկե պարոն Խաչատրյանը շատ ավելի լայն կոնտեստում է սա ասել, ես մի փոքր մի ուղղության հիմա փորձեմ տանել, լայն կոնտեստը ընդհանուր առմամբ ըմբռնելով։ Տեսեք, եթե պետական աշխատողը նույնպես մեր քաղաքացին է, չէ՞, մարդ է, իր կենցաղային հոգսերով, իր մտահոգություններով, իր ուրախություններով եւ այլն, եւ այսպես շարունակ։ Մենք սա հիանալի գիտակցում ենք, բայց երբ որ դու աշխատավայրում ես նշված ժամանակահատվածում, դու պետությունն ես։ Այ հիշում եք, մենք ենք մեր սարերի մեջ մի հատ դրվակ կա, չէ՞, որ ջղայնանում անկերոջ վրա ասում, որ ոստիկանի հետ ուրիշ ձև է խոսում, ջղայնանում ասում, այսինչ պետության հետ ես ո՞նց ես խոսում, որովհետև այդ պայն ոչ թե տվյալ մարդու մասին է խոսքը, դու դրանով պետության հետ, նա պետության ներկայացուցիչն է, մեր պետության ներկայացուցիչն է, մենք աշխատավարձը տալիս ենք, որպեսզի ինքը պետական գործերը հավուր պատշաճի իր ճապաբաժինը իրացկանացնի։ Եվ այս ներկայացուցիչ, կարծես թե համակարգերում պետական աշխատողները իրենք չեն ցանկանում հաշտվել դրա հետ, որ իրենք պետական աշխատող են։ Ու երբեմն այնպեսի տարական թեմաների վրա նյարդայնանում, ասենք եկել է, լավ, խնդիր կա, քաղաքացի ներկայացուցիչ, մի հատ խնդիր է, քաղաքացին կարող է այդ պահին լինել նյարդային, կարող լինի բան, անարդարության զգացումով լցված, պահանջկոտ, կարող լինի թերուս, բայց դու պետության ներկայացուցիչն ես, դու Հայաստանի հանրապետությունն ես, դու չպիտի իջնես իր մակարդակին ու իր հետ այդտեղ վիճես, դու պիտի բարձր պահես քո դիրքը, որովհետև քո դիրքը բարձր պահելով բարձր ես պահում պետության դիրքը, եւ խոսես բավականին համեստ, հավասարակշռված եւ պարտադիր պայման դու քով, անկամ եթե քաղաքացին քեզ հետ դույով է խոսում, դու քով, դու պիտի քաղաքացուն բերես այդ դաշտ, ոչ թե դու իջնես իր դաշտ։ Եվ քաղաքացիներ կան, որ այո, չգիտեն, ասենք եկել է քեզ մոտ մի հարցով, որը դու զգում ես, որ այնքան էլ քո պրոֆիլը չի, դրա մասին տեղեկացնելը բարդ բան չի, ամեն մարդ իր գիտակցության մակարդակով ունի արժանապատվության զգացում, եւ եթե դիմացինի գիտակցությունը ցածր է, իր արժանապատվությունը մի փոքր իր գիտակցման համահունչ է, դա չի նշանակում, որ դու պիտի ճնշում գործադրես այդ ուղությամբ, ոչ, հակառակ, պիտի սրտացավ լինես, սա մեր հասարակությունն է։ Ինձ էլ փողոցում հազար ձևի մարդ է մոտենում, հազար դեմքով, հազար խոսույթով, հազար հարցով, հազար զգացումով,
Հավատացեք, ամենա սենց բացասական էմոցիաներով լցված մարդ անգամ, երբ որ մոտենում ա ու դու կարողանում ես ճիշտ կետով սենց պահես բանը, նա սկսում ա փորձել մտածել քո տեսանկյունից, նա ուզում ա փորձել հասկանալ, եթե փորձում ա, ուրեմն անպայման ստացվելու ա։ Իսկ մեզ մոտ դեռևս գնում ես ամենատարբեր պետական կառույցներ, քաղաքացուն աշխատողից չես տարբերվում, տարբերում գոնե հագուստի մակարդակով, հակ ու կապի մակարդակով չես տարբերում։ Ես չեմ հասկանում, արդեն 4-րդ տարին ա, ասում ենք, լավ, մի հատ բեյջ ամոթ չի, այդ գյադայական բաներով մի մտեք աշխատելու, աշխատողից պիտի բեյջ ունենաս, որ գոնե հասկանանք, որ այս մարդը աշխատող ա ստեղ։ Ամենա, գիտեք, շատ հարցեր կան, որոնք իրանք խնդիր չեն, խնդիր չեն, քաղաքացին արտահայտված ա, լսում ես իրեն, պարզվում ա խնդիր չկա այդտեղ, ուղղակի շատ մանր դիսկոմֆորտ սենց առաջացնող բաներ են եղել, որ մարդուն բերել են մի իրավիճակի, որ ինքը արդեն սենց նյարդային վիճակում ա հայտնվել, ու էլ չի հավատում, չի տեսում, եվ որ խոսում ես, տեսնում ա, որ իր բարձրացած հարցի մեջ հարցեր չկային, բայց ինքը արդեն մի տեսակ վանում ա ձեզ իրենից, կամ իրեն ձեզանից, այդ ես մանր աննշան, որ իրեն ասես դրան, դա էլ կապ ունի, կարող է ինքը չընդունի, բայց դա էլ կապ ունի, դա հոգեբանություն ա, առհասարակ ես առաջարկություն ունեմ մեր երկրում, հոգեբանություն առարկան իր դերն ու նշանակությունը բարձրացնել հասարակության ներսում, բարձրացնել դերն ու նշանակությունը, այդ առարկան հանգիստ կարող է մտնել նաև դպրոցը, ես հասկանում եմ, դա ուսուցիչների խնդիր կունենանք այդ իմաստով, բայց գոնե ընդհանուր լսումների միջոցով եկեք առաջ տանենք սա, մենք նոր մի հիվանդ հասարակություն սերունդ առաջ բերելու այստեղ աղետալի բանի առաջ ենք կանգնած, երիտասարդի հետ խոսում ես, ինչ որ բարդ իրավիճակում ա ինքը սենց, որովհետև իր ընտանիքում է այդ վիճակը, որովհետև այդ ընտանիքն էլ մի լավոր չի տեսել ու խառնել է արդեն ամեն ինչ իրար, բայց սրանք խնդիրներ են, որով պիտի զբաղվել, ոչ թե ընդունել բան, որ չենք տեսնում, և կան մեր հասարակության մեջ քաղաքացիներ անգամ, որոնց հետ կարելի է մի փոքր նախապատրաստական աշխատանք տանել, երևացող մարդիկ կան, և նրանք կօգնեն ձեզ, վոլոնտիորական ինստիտուտներն ա պետք զարգացնել նաև, կամավորական ինստիտուտները, կամավորական հասարակական կազմակերպությունները, պետք ա որոշակի ֆինանսավորում հատկացնել նրան նման հասարակական կազմակերպություններին և որոշակի խնդիրներ առաջարկել, դուք տեսեք ինչքան բան, ասենք կամավորական խումբը կարող է լինել, բայց չի մանա ինչ անի, իսկ երբ որ դուք առաջարկեք, թե որ ուղություններով կցանկանայիք կամավորական խումբը դրական իր թեկուզ լիցքերով, էմոցիաներով օգտակար լիներ, հավատացեք, երջանկության սինդրոմը կսկսեր երևալ մեր հասարակության ներսում, իսկ դա կարևոր բան ա, մենք տեսել ենք, կարողանում են մեր երիտասարդները շատ հիանալի կամավորներ լինել, ցավոք սրտի հիմնականում աղետալի վիճակներում են նրանք պետնում, բայց կարող են ուղիղ տեղն էլ պետք լինել, օրինակ հիմա 16 միլիոնի ծրագրերն ա իրականացվում, սահմանամերձ գյուղերում մարդիկ տներ են սարքում, պատկերացեք կամավորական խմբերը մեկնեն արշավի նման մի բան, մի շապատով վրանների տակ ու ձեռքի հետ էլ օգնեն այդ վարպետներին մի օր շուտ կառուցել տունը, մի օր շուտ կառուցվի ու վերադառն, համ իրենք են լինում, դա նաև ինքնադաստիարակության ձև ա, համ մթնոլորտ ա ստեղծվում, համ հասկանում ա ցեխը ոնց են անում, հետագայում ինքն էլ տուն սարքելուց կհասկանա ինչերին ուշադիր լինի, կամ ինչքան որ կհասկանա, ու այսպես բազմաթիվ բաներ, բազմաթիվ, միայն խնդրում ենք, դուք էլ առաջարկով հանդես եկեք, եվ եկեք փորձենք շատ բաներ
խիտ ձևակերպումներով չներկայացնենք, շատ պարզ շփվենք, հայերեն, պարզ հայերեն, նենց որ այն գյուղի տոտան հասկանա, ըմբռնի։ Ու վերջ։ Գնանք լավ նորություններին, հա, նախ կառավարության բանով, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նախատեսվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը 24 թվականի պետական բյուջեով հատկացված միջոցների հաշվին կատարել վերաբախշում 137,095.4000 դրամ գումարի չափով։ Ես ոնց են կարդում։ Երևի պետք է մի հատ տարերովը նայել։ Երևի 137 միլիոն, հա։ Երևի 137 միլիոն մոտավորապես գումարի չափով։ Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոն ՊՕԱԿ-ի համար Անդրի Վերնոյի 3 հասեում կառուցված նոր շենքի ներքին հարդարման, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երվանդ Մանարյանի արձանի պատրաստման և տեղադրման աշխատանքների և հարակից ծառայությունների ձեռքբերման նպատակով։ Վերոնշյալ ծախսերի կատարման համար նվազեցվում են ՀՀԿ ԳՄՍ նախարարության 24 թվականի պետական բյուջեի 1168 ծրագրի 1103, 1102, 3201 և 3207 միջոցառումներով նախատեսված գումարների մի մասը, որի հետագայում ամբողջական կամ մասնակի վերականգնման անհրաժեշտությունը բացակայում է։ Որոշման ընդունման արդյունքում կամբողջացվեն Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոն ՊՕԱԿ-ի նոր շենքային պայմաններ ստեղծելու աշխատանքները, ինչպես նաև Երևանդ Մանարյանի 100-ամյակին նվիրած միջոցառումները։ Շնորհակալություն, սա լավ ծրագիր է։ Հիմա ես ուզում եմ խոսել իմ կոլեգաների հետ, որովհետև գիտեք, Գոյի թատրոնի փակման հետ կապված կամ Սունդուկյան թատրոնի հետ միացման որոշման հետ կապված եղան անհամաձայնություններ։ Ես ինքս ունեի անհամաձայնություն նաև, ես ազատ եմ իմ դիրքորոշումներում այդ մասով, բայց ձևակերպումների մասով չէի աջակցում։ Ասենք Վարամ Սահակյանի ձևակերպումը ինձ համար խորտ էր։ Ահա մենք նժդեհ ենք բեմադրում, դրա համար են մեզ փակում, սրանք թուրքեր, ու այսպիսի թուրքեր են, սրանք գիտեք, մենք որ ընդդիմադիր հայացներ ունենք, դրա համար չգիտեմ պատժում է, ես այս ձևակերպումներին համաձայն չեմ, բնականաբար, նախ ցավալի է, որ առհասարակ այդ քաղաքականացնում փորձում են, եկեղեցին քաղաքականացրեցին, հիմա մշակույթն ու արվեստն են փորձում քաղաքականացնել, բայց ամեն դեպքում դրա այդ թեման դեռ չքննարկենք, առաջիկայում թե ժաշուր է սպասվում, անպայման կանդրադառնանք։ Ու այս մանիպուլյացիան շատ էր աշխատում քաղաքացիների մոտ, նույնպես ոնց թե մեր պետությունը թատրոն է, օջախ է փակում արվեստի։ Սա ինձ համար էլ ցավալի փաստ էր։ Ես ինքս 2-3 անգամ հաղորդում եմ ունեցել դեռ այստեղից, դեռ չասեմ անձնական էջով եւ այլն, անկախ քաղաքական հայացքներից, ինչքանով են տարբեր դրանք, բայց միևնույնն է, իմ տեսակետը բոլորին պարզ է եղել։ Բայց հիմա ես ցանկանում եմ, որպեսզի այն դերասանները, ովքեր միացել էին կիսաքաղաքականացված այս շարժմանը, որ այս պետ ձևակերպումների իմաստով, որ այ տեսեք բանը թատրոն են փակում, ես կցանկանայի լսել նրանց արձագանքը Սոս Սարգսյանի թատրոնի հետ կապված այս բանը, թուրք հակապետական իշխանությունները նախ եւ առաջ Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոն ՊՕԱԿ-ը շենք հատկացրեցին կամ կառուցեցին, եւ նախ եւ երկրորդ ներքին արդարանքի համար էլ գումար։ Իմիջայլոց ընտեղ էլ իմ կոլեգաներից կան, որ շատերը ունեն ընդդիմադիր հայացքներ։ Հիմա ոնց հասկանանք, հիմա այդ մեր ընկերները, կոլեգաները, երբեմնի իմ կոլեգաները, իմ կողմից շատ հարգված դերասաններ, ռեժիսորներ, գուցե այս իրենց էջում տեղադրեն սա ու ասեն, որ
Ու, բրավո կառավարությանը, թատրոններին ուշադրություն է դարձնում։ Փաստորեն լինում են նաև այսպիսի դեպքեր, կամ ուղղակի գրեն, որ այդ գումարը հատկացվում է այս թատրոնին, շնորհակալություն, կամ շնորհակալություն պետք է, դա ձեր պարտականությունն է, արել եք։ Բայց լուսաբանեք ձեր լսարանույն, ձեր էջում տեղադրեք, չէ՞ որ սա լավ իրադարձություն է, չէ՞։ Ասենք, օրինակ ես օբյեկտիվ եմ եղել Գոյի թատրոնի հարցում, էլ օբյեկտիվ իմ դիրքորոշումը ասել եմ, այս պարագայում էլ օբյեկտիվ իմ դիրքորոշումը ասում եմ։ Հիմա եթե արվեստագետ եք, ես գիտեմ, որ արվեստագետները պիտի ամբողջովին օբյեկտիվ լինեն, խնդրեմ, եղեք ազնիվ ու տեղադրեք սա, տեսնենք ինչ կստացվի, չնայած չեմ հավատում, եթե անկեղծ լինենք, որովհետև լավ դրական նորություններից երևի արդեն տեսել եք, գիտեք, Հնդկաստանը մինչև տարեվերջ Հայաստանին կտրամադրի հնդկական արտադրության առաջին ակաշ 1S զենիթահրթիռային համալիրը։ Մենք շատ ուրախացել էինք այս գործարկով, դեռ 22 թվականին էր, որ եթերների ժամանակ անում է, շատ քաղաքացիներ կային, ասում են, հիմիկվանից ուր եք ասում, մի ասեք, ախր կան մեծ գործարքներ, որոնք որ այսպես թե այնպես գաղտնի չեն, մենք այն ինչ որ ասում ենք, ասենք օրինակ բզեզների մասին մեր անոթաչու, այս վերջերս նյութ է տարածվում, ես դրա մասին 21 թվականից էի տեղյակ, 21 թվականից տեղյակ է, որ այդ ուղղությամբ արագ ու տեմպով մեծ աշխատանքներ են գնում, մի բառ չեմ ասել, բայց ոնց եմ ինձ զսպել, որ չասեմ, չեմ ասել, որովհետև դա գաղտնիության բանով է, հիմա այսօր արդեն հրապարակվում է, այսօր կարելի էր խոսալ, բայց այդ ժամանակ ես ասում էի լավ բաներ է տեղի ունենում, արտադրություն կա, բայց չէի ասում ինչ, ու մարդը, դե ինչ է, դե ասա, ու տենց եք խոսում, որպեսի մարդկանց բան անեք, չգիտեմ, մանիպուլացնում եք, բան, որպեսի ընտրությունները, ինչ ասես խոսում էին, հո չենք դնելու ասենք, իսկ ինչը որ ասելու է ասում ենք, նախ արդեն դա ասելու դրա համար ասեցինք։ Լրատվամիջոցի տարածած տեղեկատվության համաձայն Հայաստանն այդ հոփ համակարգերից 15 միավորի 720 միլիոն դոլար ձեռքբերման համար պատվեր է կատարել դեռևս 22 թվականին, այս են ժամանակ, երբ որ դիմադրության շարժում կար էստեղ ու ասում էին հանձնում է, ու իրենք գիտեին, որ կա այդ պատվերը, բայց այ հենց դրանից էին սարսափում, որ կա այդ պատվերը, ոնց մեր բանակը հզորանում է, մենք եթե հիմի արագ հեղաշրջում չկարենանք անենք, էլ չենք կարողանալի, որովհետև մարդիկ տեսնելու են, որ չես կառավարությունը, ես պետությունը, ես իշխանությունը, ոնց որ թե թուրք չի, ճիշտ հայ, հակառակ, մաքուր հայ է նախպեր, հակապետական չի, ճիշտ հակառակ, մաքուր պետականամետը, այ և իրենք այդտեղ քաղաքականապես, վերջնականապես ջախջախվելու պարտվելու են, դրա համար դուրս էին եկել ամենա տարբեր անոնով շարժումներով։ Հաղորդվում է, որ Հայաստանը կդառնա այդ համակարգերի առաջին օտարերկրյա գնորդը, այս նախադասությունը ինչ նշանակում, որ հարաբերությունները հայ-հնդկական ինչ մակարդակի են և ինչ աշխատանք է արվել Հայաստանի կողմից, ինչ մեծ ծավալի աշխատանք, որպեսզի այդ հարաբերությունները նախ լինեն ու գան այն այդ բարձր մակարդակի, որպեսզի կարողանան հասնել դրան, սա գուցե ինչ-որ կերպ լուսաբանվեր ինչ-որ ժամանակահատվածում, բա չէ, միայն Ռուսաստանի հետ, դուք ում հետ ընկերություն եք անում, դա Ռուսաստանի դեմ է, չէ՞, հասկացան։ Տրամադրվելիք համակարգերը հանդիսանում են հնդկական Bharat Dynamics Limited-ի ընկերությունը, տրամադրվելիքը, ակաշ 1S համակարգերն օգտագործում են թիրախների միաժամանակյա ակտիվ որոնման և ուղղորդման համադրություն ապահովելով հուսալի պաշտպանություն օդային սպառնալիքներից, ինչպիսիք են կործանիչները, կառավարվող հրթիռները և անոթաչու սարքերը, 720 միլիոն դոլարի միայն ակաշ 1S հոփ համակարգ են կստանում 15 հատ, հիմա այս մաքուր հայերը, որ դուրս ասֆալտ են լիզում, այս մաքուր հայերը թող ցույց տան իրենց գնումները,
երբեմն առած, ախր հետաքրքիրն է նա, թե բարեբախտաբար թե դժբախտություն, մեզ հետաքրքիրն է նա, որ այսօր վանդիմությունը նախկին իշխանությունն է, ու ուզես թե չուզես, երբ որ նրանք ինչ-որ բան են ասում, դու պիտի ասես, մեր բերեք համեմատենք, դուք եղել եք իշխանություն, ձեզ խանգարող չի, երբ որ ընդդիմությունը ուրիշ ընդդիմություն լիներ, այստեղ այլ քննարկումներ կգնային, այի հետաքրքիր բան կստացվեր, և դա վստահաբար պետության շահերի օգտին կլիներ, բայց քանի որ կարողացան մեր հասարակությանը պարրակտել, բերեցին մի տիրույթ, որ իրենք դարձան ընդդիմություն, իհարկե երազում էին իշխանազավթում, իրենք դարձան ընդդիմություն, ու ինչից որ խոսում են, դու ուզաս թե ուչոտած ասպես մի րոպե, իսկ դու ինչ ես արել 20-25 տարի, ու ինք հետ տոնով, ինչ ասում ենք, ասում եք իսկ դու, բա ինչ ասենք, գնանք Արամ Սարգսյանին ասենք, ինչի դուք չեք հզորացրել մեր բանակը, չէ, այդ մարդը կուսակցա, ղեկավարը ոչ իշխանություն է, ոչ ընդդիմություն է, գնանք Արման Բաբաջանյանին, որ կուսակցությանը ասենք, դուք եք եղել իշխանություն, ձեզ ենք ասում, բա ինչ ասենք, ապագայում փորձենք գուշակել, թե ով է լինելու իշխանություն, նրանց հետ մտնենք ինչ-որ վերացական պայքարների մեջ, հետ չես հասկանում ես մարդկանց տրամաբանությունը, մի նեղվեք, դուք այո նախկին եք, և նախկին էլ մնալու եք 100 տարի անց նույնպես, եթերում ազատ շփումներ, սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ, մենք գնացինք Արցակուրտ, կհանդիպենք օգոստոսի 26-ին, թող խաղաղություն լինի տարածաշրջանում, խաղաղություն Հայաստանի Հանրապետությանը, ամուր եղեք, շատ չնյարդայնանաք, ամեն ինչ հավատացեք լավ է լինելու, ես ասել եմ, մի պարագայում եմ պատրաստ, որ հանգիստ սրտով կգնամ կանգնելու գնդակահարության պատի տակ, մի պարագայում, եթե ինչ-որ մի օր ասեն, որ դու խաբել ես ժողովրդին, դու ասել ես լավ է լինելու, իսկ իրականում ամեն ինչ շատ ավելի լավ է եղել, այդ պարագայում ես հանգիստ խղճով կկանգնեմ պատի տակ, եթերում ազատ շփումներ, կհանդիպենք.